Սիրելի հայրենակիցներ, մոտս դեժավյու է։ 21 թվականի ճիշտ այսօրը, մի հատ ասեք թող հանգստանամ, պարոն Ասանով, հա։ Ինչպես։ Միշտ նախագահ եք, ասեք թող հանգստանամ։ 21 թվականի ճիշտ այսօրը քաղաքացիական պայմանագիրն ասում էր՝ դե ժողովուրդ ջան, ինչ եղել, եղել է, եկեք համակերպենք ու սկսենք զրոյից։ Եվ այդ օրը ելույթումս պատմեցի մի պատմություն, որը հիմա կրկնում եմ։ 88 թվականին Գերմանիայում ծառայության ժամանակ Գերմանիայում ճանապարհները նեղ է։ Սովետական բանակի բեռնատարները, որ անցնում էին, այնտեղ էլ պլաստմասից էին ավտոները։ Մի հատ կպնում էին պլաստմասին, ավտոն փշրվում էր։ Ավտոն չկա։ Զինվորը վարորդը ելնում էր, ասում էր՝ «Извини, друг», ու քշում գնում էր։ Հիմա նույն տպավորությունը այստեղ է։ «Извини, друг», պարոն Ռուբինյանն ասում է, ու ասում է՝ եկեք շարունակենք։ Լավ, համաձայն եմ, բայց ո՞նց շարունակեմ։ Ո՞նց շարունակեմ։ Սարգսյան Արտուրը էս դալիճում նստած չի։ Ժողովուրդ, մենակ մի դեպքը լիներ թեկուզ, այլևս բավական էր, որ հասկանանք, թե ինչ վիճակում է։ Ու գիտեք ինչի նստած չի, որովհետև նախորդ խորհրդարանում քաղաքական մեծամասնությունը առանց մեր փաստարկները լսելու, առանց Սարգսյան Արտուրի հիմնավորումները լսելու, գլխավոր դատախազի ստով թույլ տվեց, որ Սարգսյան Արտուրը կալանավորվի։ Որոշ պատգամավորներ կողմ են քվեարկել։ Ձեզ տեղեկացնեմ, այդ գլխավոր դատախազը այս ամբիոնից որ խոսում էր, զենքեր են գտել, զենքեր, գիտեք ինչ զենքեր են։ Հատիկ-հատիկ հիմա դատարանում ուսումնասիրում են զենքերը։ Բոլորը օրինական գրանցված զենքեր են։ Պաշտպաններն ասում են, էս ում զենքերն են։ Դատախազներն են չգիտի, տարբեր քաղաքացիների տնից հանված զենքեր, որոնք այսօր որևէ իրավական կարգավիճակ չունեն։ Ասում են Սարգսյան Արտուրը, բանը, աստղիկները, երկաթե աստղիկներով ավտոբուսների անիվներ էր ծակելու։ Էս մի տարի ա պաշտպաններն ասում են, ախպեր, մի հատ երկաթե աստղիկ ցույց տուր, ասենք հա մեղավոր են։ Բայց Սարգսյան Արտուրի իրավունքը այսօր ոտնահարված է։ Հիմա ասում եք, ո՞նց զրոյից սկսենք։ Էս պարլամենտը, որը կա, լեգիտիմ չէ, որովհետև Հայաստանի քաղաքացու քվեով ձևավորվածը չէ։ Մի հատ սուս մնա, մի հատ սուս մնա, սուս մնա ու լսի։ Խնդրում եմ լռություն պաշտպանեք։ Նայեք, Սահմանադրական դատարանը դուք համարում եք, որ այդ մի տողով ասել է 2026-ի հունիսի 7-ի ընտրությունները ճանաչում ա ու վերջ, չէ։ Գիտեք ինչ ա գրել Սահմանադրական դատարանը։ Ասում է, Կենտրոնական ընտրական հանձնաժողովը նախքան քվեարկության օրը պաշտոնապես իրազեկված է եղել ընտրական գործընթացի վրա էական ազդեցություն ունեցող բազմաթիվ խախտումների մասին, սակայն չի ձեռնարկել այնպիսի արդյունավետ և համարժեք միջոցներ, որոնք կարող էին կանխել կամ վերացնել դրանց հետևանքները։ Ու արձանագրում է, որ այդ հանձնաժողովների արդյունքները, եթե արձանագրվեին, ԲՀԿ-ն ստանալու էր 4%։ Ժողովուրդ, 4 էջի վրա Սահմանադրական դատարանը արձանագրել է, թե ձեր կուսակից նախկին պատգամավոր, Հայկական ժամանակի նախկին լրագրող Վահագն Հովակիմյանի գլխավորությամբ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը գողացել է Բարգավաճ Հայաստան կուսակցության ընտրողների քվեն։ Ո՞նց սրա հետ հանգիստ լինենք։ Հիմա որ ասում եք հանգիստ լինենք, դիմացա Մամիկոն Ասլանյան, ո՞նց հանգիստ լինենք։ Իմ աղջկա համակուրսեցի իր տղան 2 տարի համալսարանում սովորելու փոխարեն հորը պերեդաչի էր բերում։ Երբ որ կուրսում դասախոսը կարդում է դատական համակարգի անկախություն թեմայով, ամբողջ Մամիկոն Ասլանյանի տղայի Լևոնի կուրսեցիները նայում են Լևոնին ու ծիծաղում են, որտեւ հասկանում են, որ իրականության հետ կապ չունի։ Ժողովուրդ ջան, պարոն Ռուբինյան ասում է, օրենքով, այո, օրենքով, այդ օրենքով այս բոլոր հարուցված քրեական գործերը, պարոն Ռուբինյան, չեք պատկերացնում, չեք պատկերացնում, ընտրությունների նախաշեմին այդքան հարյուրներով մարդ ձերբակալելը, մարդ ձերբակալելը, հետո մնացել են այդ քննիչները գործի մեջ։ Լավ, եկեք պատմեմ։ Կարճ բան ա։ Ուրեմն Ուժեղ Հայաստանի գրասենյակներից մեկի հավաքարարին կանչում են հակակոռուպցիան կոմիտե հարցաքննության։ Հարց են տալիս. «Քեզ կանխիկով փող տվել են», այսինքն աշխատավարձ կանխիկով տվել են, չի, ասում է, գրանցված եմ եղել։ Հարցնում են. «Քեզ խանութ ուղարկել են առևտուր անելու, զդաչին էլ ասել են պետք չի», այսինքն կանխիկ կա, էլի։ Չէ, ասել են քեզ ընդհանրապես կանխիկով փող տվել են։ Ասել է հա, դիմացն է ՔՊ-ի գրասենյակն է, այնտեղի հավաքարարներն են, այնտեղ կանխիկով են տալիս։ Լուրջ եմ ասում։ Լուրջ եմ ասում, կարող եմ քաղաքն էլ ասել։ Իրականություն եմ ասում։ Նայեք, չեք պատկերացնում։ Ժողովուրդ, լռություն պաշտպանեք։ Պարոն Ռուբինյան, դուք ասում եք, որ մենք հրաժարվեցինք հանձնաժողովների նախագահների տեղերից։ Ոչ, այդպես չի։ Այդպես չի, մի օրվա մեջ եկաք, որոշումը կայացրեք, շփ, մեկ հանձնաժողով, բնականաբար մյուս հանձնաժողովի նախագահան ի աջակցություն իր ֆրակցիայի գործընկերոջ պետք է հրաժարվեր։ Բայց հետո Թագուհի Թովմասյանի ո՞նց անեցիք։ Ո՞նց անեցիք։ Այսինքն որոշում եք, որ սրանք պետքա լինեն, սրանք չլեն, մենք էլ գլուխներս կախ, ասենք լավ, Գեղամը թող լինի, Գեղամը շարունակի հանձնաժողովի նախագահ։ Պարոն Ռուբինյան, երբ որ ասում եք զրո կետից սկսել, այդ զրո կետը, ախր այն ամբողջ սպին, նստվածքը ու շարունակվող անարդարությունները այնքան շատ են, որ դրա ծայրը չի երևում։ Իրականում դրա դա խոսքը վերաբերում է եւ արդարադատության համակարգին, եւ իրավապահ համակարգին։ Մենք չենք էլ անդրադառնում, պարոն Ռուբինյան, որ ասում ենք զրո կետից սկսենք, բայց մենք այս ընտրարշավի ընթացքում մեր հասարակությանը մի հատ ահավոր, եթե չասեմ հանցավոր տրավմա ենք հասցրել։ Հիմա ասում եմ մենք, ջանդամ այդպես ձևակերպեմ։ Հայաստանի շարքային քաղաքացին այլևս 24 ժամ 7 ռեժիմով գիտակցում է, որ իրան գաղտնալսում են։ Ես անկեղծ եմ ասում, ամենամեծ տրավման, որ քաղաքացին ստացել է, թերևս այդ գաղտնալսումից է։ Եվ իրականում ԱՀԱЦ տնօրենի մի անգամ մեր հանձնաժողովի փակ նիստում ասում, պարոն Սիմոնյան, մաման, որ մեր հողամասի ծառերի մասին ուզում է հետս խոսա, հեռախոսները տանում է կողքի սենյակ, ինձ էլ հանում է բալկոն, նոր է խոսում։ Դա իրականում մարդու ազատության այն ներքին ինքնագրաքննվող սահմանափակումից վատ ավելի ոչ մի բան չկա։ Այսքանը, չեմ ուզում ես ժամանակը խլել, բայց մի առաջարկ Ռուբեն Ռուբինյանին կանեմ։ Դուք հավակնում եք ազգային ժողովի նախագահի պաշտոնին։ Որպես նախկինում եղած պատգամավոր, հետո որպես լրատվության ոլորտի ես շատ ազգային ժողովի նախագահներ եմ տեսել։ Տեսել եմ, օրինակ, Արա Բաբլոյանին, որ մեր թաղամասից է, Քանաքեռից էր։ Շաբաթվա 5-6 օր ազգային ժողովի նախագահ էր, կիրակի օրը նստում էր սեփական մեքենան, գնում էր Կոմիտասի շուկայից առևտուր էր անում։ Մի առաջարկ, պարոն Ռուբինյան, կարծում եմ հոգեբանորեն բոլորի վրա էլ դրական կազդի։ Ազգային ժողովի տարածքում, լոկ ազգային ժողովի տարածքում ման եկեք առանց ուղեկցող թիկնապահների։ Դա որևէ անվտանգության բան չի, բայց ինքը մարդկայնորեն ձեր կուսակից ընկերներից սկսած մինչև լրագրողներ, մինչև ընդդիմադիր պատգամավորներ դիսկոմֆորտ առաջացնում։ Շնորհակալ եմ։